Բարի երեկո, սիրելիներս, նոր վլոգ եմ սկսում, որտեղից եմ սկսում, օդանավակայանից, արդեն եկել ենք, ժամը 9-ն է երեկոյան, եկել ենք օդանավակայան, մեր օտպուսկը սկսված է, ես ու ընկերուհիս գնում ենք հանգստանալու Եգիպտոս։ Հիմա արդեն օդանավակայանում ենք, չնայած որ մեր ռեյսը հետաձգել են մի փոքր, պետք է թռնեինք տասնմեկ անց տասնհինգ, հիմա թռնելու ենք մեկ անց քառասունհինգ երեկոյան, գիշերը, առավոտյան, մի խոսքով։ Ու այստեղից սկսվում է մեր շատ հետաքրքիր վլոգները։ Ես ու ընկերուհիս, հիմա ցույց կտամ ով է ընկերուհիս, միասին ուղևորվում ենք հանգստի 7 օր, հանգստանալու ենք և հիանալի ժամանակ անցկացնենք։ Դուք էլ մեզ հետ, ցույց կտամ ուր ենք գնալու, որ հյուրանոց, եթե հետաքրքիր է, անպայման ցույց կտամ։ Դե ինչ, հիմա սպասում եմ ընկերուհիս դուրս գա։ Դուք էլ տեսնեք ընկերուհուս, թե ում հետ եմ գնում։ Գնում ենք Եգիպտոս, չգիտեմ, ասեցի թե ոչ, Շարմ էլ Շեյխ։ Այդպես։ Եվ հիանալի մեզ ժամանակ է սպասվում։ Եվ իմ ընկերուհին։ Почему? Вот ընկերուհուս հետ ուղևորվում ենք հանգստի։ Այնքան լավ է ունենալ մեծ աղջիկ ու հետը այսպիսի շատ հետաքրքիր ճանապարհորդության մեկնել։ Ես ու Մարիշկան բիզնես զալում ենք։ Հիմա տեսնում էստեղ չիչիվիցայով սուպ է, համեմունքները սա լապշայով սուպ է։ Այստեղ ձուկ է։ Այստեղ տեսնում եք մակարոն, բրինձ, հացիկներ, աղցան, թարմ վարունգ լոլիկ և պանիր ու երշիկեղեն։ Սա էլ այսպես։ Հա, այստեղ сосиска в тесте և պիրաժոկներ։ Սա горчица, սա էլ սոուսներ։ Հիմա այն մյուս կողմն էլ ցույց տամ։ Այստեղ կաթ, սմետան, սիր, պանիր, հալած, նույնպես երշիկեղեն, հացեր։ Այս կողմը այսպես թթվեղեն։ Սա հավի յարդ, պեչեն երևի, ոնց կլինի պեչեն։ Այստեղ ոչ մի բան արդեն չկա։ Այստեղ հավ ա էլի։ Այնտեղ պիցցա է, հացիկներ, այստեղ սուրճ, թեյ, քաղցեներ, բիսկվիտներ, մի քանի տեսակ ռուլետ, այստեղ բնական հյութեր ա։ Եվ այստեղ կոլա ու ֆանտա։ Այսպես։ Նայ Մարիշկաս։ Եվ երկար սպասումից հետո վերջնականապես, պետք է մեր թռիչքը լիներ տասնմեկ անց տասնհինգ, ու հիմա վերջնականապես նստեցինք ինքնաթիռ ու երևի ևս մի 20 րոպե ինքնաթիռում սպասեցինք և սկսեց շարժվել վերջնականապես։ Դե ինչ, մեզ բարի թռիչք, ձեզ բարի դիտում, խոստանում եմ հետաքրքիր վլոգներ կնկարեմ ինչքան հնարավոր է ու կներկայացնեմ ձեզ։ Գիտեմ, սիրում եք, հավանում եք նմանատիպ վլոգներ, նայում եք, գրում եք, մեկնաբանում եք, ես էլ բոլորիցդ շնորհակալ եմ։ Մեր մոտ հիմա երկուս անց քառասուն է։ Եվ մենք շարժվեցինք դեպի արևաշատ Եգիպտոս։ Վերջապես ինքնաթիռից դուրս եկանք, էս ինչքան երկար, 8 ժամ ճանապարհ եկանք։ Հիմա էլ արագ-արագ սպասում ենք բագաժին, Մարիշկան իրանը ստացել է, ես եմ սպասում, տեսնենք երբ կգա ու որպեսզի գնանք մեր տուր օպերատորին գտնենք ու տեղավորվենք։ Ու այդպես, տեսնենք ինչ ենք նկարում, անպայման կներկայացնեմ։ Արդեն մենք մեր հյուրանոցում ենք, արդեն իսկ ահագին ժամանակ, ճիշտ է, շատ ուշ տեղ հասանք, համ ապազդանի եղավ մեր ռեյսը, համ էլ ճանապարհի կեսին իջանք Վրաստան, այնտեղ զապրավկա արեց, նորից եկանք Եգիպտոս։ Ու 8 ժամ համարյա ճանապարհ եկանք, 8 ժամ ոչ թե համարյա, բայց դա արդեն մենք այստեղ ենք և հանգստացել ենք, լողացել ենք, հաց ենք կերել։ Շատ շոգ եղանակ ա, բայց շատ հաճելի։ Տեսնենք ինչեր ենք նկարելու, ինչեր ենք ավելացնելու։ Հիմա ես Մարիշկան այստեղ խանութ կա, անցած անգամ հենց նույն հյուրանոցում ենք եկել, երբ որ բոլորս միասին ենք եկել ամուսինս ու տղայիս հետ, չորսով էինք այստեղ։ Հիմա ես ու Մարիշկան նույնպես այստեղ ենք եկել ու այստեղ ունենք խանութ, եկել ենք մանգո գնենք։ Այդպես, ու գնանք հանգստանանք մի փոքր, որովհետև ճանապարհը շատ երկար էր և հոգնեցինք։ Բայց այստեղի հանգիստը այդ ամբողջը մոռացնել ա տալիս։ Ու այդպես, տեսնենք էլ ինչ ենք անելու։ Ժամը 6-ին հա չմոռանանք, որ պետք է Ես արդեն մոռացրի։ գիդի հետ հանդիպենք։ Ու նրանից հետո ուզում ենք գնանք քաղաք, պտտվենք։ Այդպես, տեսնենք էլ ինչ կա, ինչ ենք անելու, անպայման կնկարենք։ Քանի դեռ մեր աբեդն ա, շատ մարդիկ չկան, նկարեմ ինչեր կան, այստեղ մեր բանջարեղենների բաժինն ա։ Այստեղ թթուներ են, այս սպիտակն ա շատ համեղ, չգիտեմ դա ինչ ա ճիշտն ասած, բայց շատ համեղ ա։ Այստեղ սոուսներ են, բայց չգիտեմ ինչ սոուս են։ Այս պանիրն ա շատ համեղ, այնտեղ աղցան ա կտրտած։ Маша, соусы? Я не знаю. Ладно, попробуем. Հետո այս կողմը հացերն է, հացերի տարբեր տեսականի, այնտեղ կարող եք կտրել, այստեղից էլ շտուչնի վերցնել, այնտեղ էլ պիցցա ա, ես վերցրել եմ։ Ու գնանք, տեսնենք ճաշերից ինչ կա։ Այս կողմից սկսենք։ Այստեղ բրինձա, այստեղ այսպես լոբիա սոուսով, ես չեմ ուտում, բանջարեղեն ա, սա չգիտեմ ինչ ա։ Ես այդպես բաներ չեմ ուտում, չեմ էլ վերցնում։ Մի փոքր մակարոն։ Այստեղ սոխ կա, ես չեմ ուտում։ Ձուկ։ Тебе дать рыба, ты взял? Самый первый, если что. Хорошо։ Այն կողմն էլ մրգերն են ու խմորեղենները։ Հիմա սենց անեմ։ Միանգամից միրգ էլ վերցնեմ ու գնամ։ Ինձ էլ կդնես ձագ։ Հիմա սեզոն ա այստեղ, սեխ, ձմերուկ։ Հիմա մոտիկ անեմ։ Այնտեղ էլ քաղցրներն են, հիմա կթեթևանան, ցույց կտամ։ Ափսոս չեմ կարող նկարեմ։ Սա էլ մեր ափսեները, ձուկ են վերցրել, աղցան, իրանց այդ պանիրից շատ համեղ ա, կտրտած պղպեղ, պիցցա, մի փոքր բրինձ, իրանց այդ թթվից ես չգիտեմ սա ինչի թթու ա, չգիտեմ հաստատ, բայց շատ համեղ ա, հաց, մեկ էլ մրգերից, խմորեղեններն այդքան համեղ չէին, փորձել ենք, չուզեցինք, վերցրել ենք սեխ, բանան և դոնդուղներ նարինջի հետ։ Այդպես, մեզ բարի ախորժակ։ Մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, եթե դուք էլ եք դիտում, ձեզ էլ բարի ախորժակ։ Չգիտեմ, այս վլոգը կվերջացնեմ այսօր, թե դուրս կգանք քաղաք, քաղաքն էլ կնկարենք։ Երեկ չնայած դուրս ենք եկել քաղաք, գնացել էինք Նամա Բեյ, ուղղակի այնքան մարդիկ կային, հարմար չէր նկարելը, բայց այնտեղից նվերներ ենք վերցրել տղաներին, ամուսնուս, տղայիս։ Երբ որ համարում լինենք, ցույց կտամ։ Բայց այսօր գնալու ենք ուր։ Սոխո։ Կամ Սոխո, կամ Старый город։ Տեսնենք։ Եթե շատ մարդաշատ չլինի, ուղղակի ասեղ գցելու տեղ չկա, չես կարող այսպես հեռախոսը վերցնել ձեռքդ ու նկարել, ցույց տալ։ Անպայման կնկարեմ։